Արցախի էլիտար զորամասը բարձրաստիճան պաշտոնյաների որդիներն ու ինքնասպանության դեպքերը, ուշագրավ մանրամասներ։ Aurora News AM-ի լրագրողական թիմը սեփական հետաքննության շնորհիվ բացառիկ տեղեկությունները պարզել հունվարի 30-ին Արցախի զորամասերից մեկի զին ծառայող Վահրամ Ավագյանի մահվան հետ առնչվող զին ծառայողների մասին։ Մասնավորապես մեզ հայտնի է դարձել, որ Ստեփանակերտից ոչ հեռու տեղակայված զորամասում ծառայում են մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների որդիներ։ Aurora News AM-ին ուշագրավ մանրամասները հայտնի դարձել, թե ինչ է կատարվում նշված զորամասում։ Հարուստների երեխեքին ուղարկում են այս զորամաս, որ ասեն Ղարաբաղում են ծառայում, բայց դիրքեր էլ չեն բարձրանում, նշեց մեր զրուցակիցը, ում անձնական տվյալները հասկանալի պատճառներով գաղտնի ենք պահում։ Մեր զրուցակցի խոսքով զորամասում ձևավորված է կլան, որը ճնշում է գործադրում զինծառայակիցների նկատմամբ։ Ըստ օրև ներկայացված է պաշտպանության բանակին նշված զորամասի զինծառայող Արայիկ Սարգսյանի լուսանկարը, որն ըստ մեր աղբյուրների համարվում է զորամասի ամենավտանգավոր զինծառայողը։ Զբաղվում է դրամահավաքությամբ, իր գլխավորած խմբին է տրամադրել զորամասի 4-րդ դիվիզիոնի շենքը, որը պետությունը նոր էր վերանորոգել։ Արայիկ ամեն ամիս գումար ստանալու օրը զինվորներին հավաքում է ու լոլո կարդում, գումար պահանջում։ Զինվորներն էլ ավելորդ խնդիրներից խուսափելու համար իրենց հասանելի գումարները նրանց են տալիս, ասաց մեր աղբյուրը, հավելելով, որ արտոնյալ զինծառայողները գումար են աշխատում, նաև զինվորների ձեռքից նոր համազգեսները վերցնելով, ապա զորամասի ներսում վաճառելով։ Խոսելով Վահրամ Ավագյանի մահվան մասին մեր զրուցակիցը նշեց. «Չգիտեմ կատարված ինքնասպանություն է թե սպանություն, բայց կոնկրետ մեղավորը Արայիկն է, ինքն է սաղի գլխին։ Աֆիցերները բան չեն անում, լրիվ բեսպրեդել է տիրում այդ զորամասում, վախենում են ինչ-որ բան անեն»։ Ձախից ԱԱՁ հակահետախուզության գլխավոր վարչության պետ գեներալ Եսայի Մկրչյանի տղան է Ռուբեն Մկրչյանը, պարկածը Արայիկ Սարգսյանը։ Հավաքվում են գրադի բենզաբակ դատարկած, տեղը ջուր լցրած հայտնի աֆիցեր Արտուր Ղամբարյանի սենյակում, պարզեցինք հետաքննության ժամանակ։ Նկարում ԱԱՁ հակահետախուզության գլխավոր վարչության պետ գեներալ Եսայի Մկրչյանի տղան է Ռուբեն, ձախից առաջինը։ Նախկին պատգամավոր Առաքել Մովսիսյանի Շմայսի որդին Դավիթ Մովսիսյանը, ձախից երկրորդը։ Ձերբակալվել են զինծառայող Վահրամ Ավագյանի մահվան գործով։ Դիվիզիոնի ասող Արայիկ Սարգսյանը, ձախից երրորդը։ Բաչե Հայրապետյանը, ձախից չորրորդը, ու Խաչի Գասպարյանը, ձախից հինգերորդը, նույն գործով մյուս ձերբակալված է։ Ըստ մեր աղբյուրի, Խաչի Գասպարյանը անմիջական մեղավորություն չունի Վահրամի մահվան հետ, պարզապես թիկունք չունի և դա է պատճառը, որ ձերբակալվածների թվում է։ Ըստ օրև ներկայացված լուսանկարում պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանի որդին է աջից։ Մեր աղբյուրը նրա մասին խոսելից նշեց. «Ինքը փափուկ երեխա է, բայց Արայիկը պահում է թևի տակ, որ աֆիցերները հեռու մնան»։ Աբրահամյանի տղան ամեն օր դուրս է գալիս 2 շաբթի առավոտյան ներկայանում։ Ստորև ներկայացված լուսանկարում խմբի բոլոր անդամներն են։ Կարմիր սլաքով նշված է ԱԱՁ պաշտոնյա Կարեն Սահակյանի որդին է, Հակոբ Սահակյանը, կապույտ սլաքովը Արայիկ Սարգսյանը, ում դիվիզիոնում եղել է դեպքը, դեղին սլաքովը պաշտպանության բանակի հրամանատար Կարեն Աբրահամյանի տղան է, կանաչ սլաքովը Շմայսի տղան է։ Նշենք, որ ամիսներ առաջ նույն զորամասում ինքնասպան էր եղել պաշտպանության բանակի զինված ուժերի սպա Արայիկ Ծատուրյանը։ Ըստ մեր ձերքի տակ եղած տեղեկությունների, Ծատուրյանը իմացել է մարտական մեքենայից դիզվառելիքի գողության դեպքի մասին և փորձել է այդ մասին խոսել, սակայն գործին առողջություն ունեցող մարդիկ զորամասում նրա մասին անձնական բնույթի վարկաբեկող տեղեկություններ են տարածել, ինչն էլ վերջինիս դրդել է ինքնասպանության։ Հատկանշական է, որ Արայիկ Ծատուրյանի մահվան հանգամանքների վերաբերյալ հաղորդագրություն չի տարածվել ոչ պաշտոնական աղբյուրներով և ոչ էլ զանգվածային լրատվամիջոցներով։ Aurora News AM-ի հետ զրույցում հատուկ քննչական կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Նաիրա Հարությունյանը հայտնեց, որ դեպքը տեղի ունեցել մոտ 7 ամիս առաջ, սակայն գործով դեռևս մեղադրյալներ չկան։ Ինչ վերաբերվում է մեր աղբյուրի կողմից գրադի բենզաբակը դատարկած և տեղը ջուր լցրած սպայի մասին հիշատակմանը, որի անունը Արթուր Ղամբարյան է, ապա նույն ժամանակահատվածում մամուլում նմանատիպ դեպքի վերաբերյալ հրապարակումներ եղել են 2019 թվականի մայիսի 31-ին։ Ըստ մամուլում տեղ գտած լուրերի, իրավապահները պաշտպանության բանակի զորամասից մեկում ստուգումներ են իրականացրել ու բացահայտել, որ այդ զորամասի սպան 11 մարտական մեքենաներից հանել է դիզվառելիքը և բենզինի բակի մեջ ջուր է լցրել։ Վերջինիս անունը պաշտոնական աղբյուրները չեն հաղորդում։ Հայտնի է, որ դեպքի արդի սպայի դեմ հարուցվել է քրեական գործ։ Մեր զրուցակցին նշած հայտնի աֆիցեր Արտուր Ղամբարյանը
Մեր տեղեկություններով 2019 թվականի հուլիս ամսից այլևս չի ծառայում պաշտպանության բանակում։ Ինչպես երևում են լուսանկարներով և ինչպես մեզ հետ զրուցում ասաց մեր զրուցակիցը, նշված զորամասում պարտադիր զինվորական ծառայություն են իրականացնում պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրամյանի որդին, ԱԱՀ հակահետախուզության գլխավոր վարչության պետ գեներալ Եսայի Մկրտչյանի տղան Ռուբեն Մկրտչյանը, ԱԱՀ պաշտոնյա Կարեն Սահակյանի որդին Հակոբ Սահակյանը, նախկին պատգամավոր Առաքել Մովսիսյանի Շմայսի որդին Դավիթ Մովսիսյանը։ Ուշագրավ է, թե ինչպես է ստացվել, որ այսքան բարձրաստիճան պաշտոնյաների զավակները պատահականության սկզբունքով ծառայության անցել են նույն զորամասում։ Երևի թե նույն պատահականության սկզբունքով էլ այս զորամասից զինծառայողները առաջնագիծ չեն բարձրանում։ Ի դեպ, ամիսներ առաջ նույն զորամասը անցավ զինծառայողների սննդի կազմակերպման նոր համակարգին, այստեղ նաև վերակառուցվեցին ժամանակակից և հարմարավետ կենցաղային պայմաններ ապահովող մասնաշենքեր։ Նյութի աղբյուր, Aurora News։Ես ակնկալում եմ, որ Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազությունը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի ռազմական ոստիկանությունը և զինված ուժերի ղեկավար կազմը հնարավորինս արագ համապատասխան բացատրություններ կներկայացնեն սույն հոդվածում մատնանշված հանգամանքների վերաբերյալ, կամ կհերքեն, որ հրապարակված տեղեկությունները սուտ են և չեն համապատասխանում իրականությանը, կամ համապատասխան իրավական գործընթաց կսկսեն։ Եվս մեկ անգամ պնդում եմ, որ բանակում պետք է վերացնել անպատժելության մթնոլորտն ու որևէ տիպի հովանավորչությունը։ Aurora News-ի լրագրողական թիմը հեսեփական հետաքննության շնորհիվ բացառիկ տեղեկությունները պարզել հունվարի 30-ին Արցախի զորամասերից մեկի զինծառայող Վահրամ Ավակյանի մահվան մասին։ Փաստաբան Նորայր Նորիկյան։